Ես այս ամբյոնից վերջին անգամ ելույթ եմ ունեցել 1999 թվականին։ Իհարկե այլ ձև էր այս դահլիճը, ամբյոնը այլ տեղ էր, բայց իր նշանակությամբ, իր կարևորությամբ հիմա ազգային ժողովը ավելի մեծ դեր ունի Հայաստանի Հանրապետության կառավարության համար, կառավարման գործում, և համոզված եմ, որ այս ազգային ժողովը իր պատմական միսիան կկատարի և մեզ բոլորիս այս դժվար իրավիճակից հանելու գործում մեծ մասնակցություն կունենա։ Նախ սրտանց ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, քաղաքացական պայմանագիր խմբակցության բոլոր պատգամավորներին այսպիսի վստահության արժանացնելու համար։ Իմ տարիքը միգուցե այնպիսին էր, որ ես այսպիսի հուզումնալից պահեր պետք է չապրեի, բայց հավատացեք, որ ինձ համար շատ հուզումնալի էր, և նաև ես իսկապես զգացված եմ, որ այսպիսի պատվի եմ արժանացել։ Եվ հույս ունեմ, որ ձեր հետ միասին այն բոլոր պատկերացումները, որ ունենք մենք Հայաստանի ապագայի վերաբերյալ, անպայման կիրականացնենք, որովհետև մենք կոչված ենք դրա համար, դուք ընտրվել եք պատգամավոր դրա համար, ես աշխատում եմ կառավարության որպես անդամ այդ գործի համար, և մի կարևոր հանգամանք կա։ Մենք ուղղակի այլ ճանապարհ չունենք, մենք կոչված ենք հենց նրա համար, որպեսզի կարողանանք ապահովենք մեր հայրենակիցների անվտանգությունը և մեր երկիրը տանել զարգացման ճանապարհով։ Հաշվի առնելով իմ թվարկածները, նաև այսօրվա տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումները, մենք առավել ևս կարիք ունենք իմաստության, կայունության, միաբանության և վստահության։ Արագ փոփոխվող աշխարհում, որտեղ մրցակցությունը տարբեր ռեսուրսների համար ավելի կտրուկ է դառնում, չափազանց կարևոր է, թե մենք ինչ պետություն ենք կարողանալու ստեղծել։ Ի վերջո, պետություն ունենալը մեր ինքնատիպ տեսակը պահպանելն է, զարգացնելը և մարդկության այլ ազգերի հետ հարաբերվելու փոխարդարձ ինքնահարստացնելն է, և մեզ, և իրենց։ Այնինչ մենք պատմականորեն արել ենք հարստացնելով և կերտելով մեր մշակույթը նաև այլ ափերում։ Այս ամենը հնարավոր է ունենալ, եթե մենք վերաիմաստավորենք մեր ներկան և ամեն գնով կազմակերպենք ստեղծելու մեր նոր արժանապատիվ ապագան, որտեղ ամուր պետությունը մեր հանրային կարիքի վստահելի արդար գործընկերն է։ Ցանկացած հասարակությունում, իսկ անցումային փուլում գտնողների համար ավելի քան կարևորում է քաղաքական համակարգի տնտեսական ինստիտուտների դերը։ Վերջիններովս է պայմանավորված հանրային կառավարման արդյունավետությունը, իշխանության տարբեր թևերի համագործակցությունը, ինչու՞ չէ նաև պետության հարատևությունը։ Ընդհանուր առմամբ, քաղաքական համակարգի բնույթը պայմանավորված է տվյալ երկրի քաղաքական, տնտեսական, սոցիալական և մշակութային կյանքի առանձնահատկություններով, պատմական արժեքներով, բնակչության ազգային կազմով և նկարագրով, հոգևոր կերտվածքով։ Պետական կառավարման այս կամ այն համակարգն ինքն իրեն ժողովրդավարություն կամ բռնապետություն չի ծնում, բայց նրանցից յուրաքանչյուրը միահյուսելով հասարակական կյանքի այլ օբյեկտիվ գործոնների հետ կարող է հիմք հանդիսանալ մի դեպքում իսկական ժողովրդավարության ձևավորման, մեկ այլ դեպքում բռնապետության հաստատման համար։ Ներկայումս, ինչպես հետ խորհրդային հանրապետությունների մի մասում, այնպես էլ Հայաստանում, մշտապես բուրըն քննարկումների տեղի է տալիս ժողովրդավարության և դրա մեր տեղական պայմանների համապատասխանության հարցը։ Չպետք է մոռանալ, որ քաղաքական համակարգի ուժը ոչ միայն երբեմն ոչ այնքան պետության հզորությամբ է պայմանավորված, որքան քաղաքացական հասարակության ուժով, որը աղբյուր է նոր ազգային առաջնորդների և ապագա ղեկավարների փոփոխության համար։ Անդրադառնելով մեր երկրի քաղաքական համակարգին, նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը սահմանադրությամբ հրճակվել է որպես ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետություն։ Սահմանադրության մեջ ամրագրված նորմերը որոշակի հակակշիռների մեխանիզմներ են նախատեսում, որոնք կոչված են ապահովելու իշխանության երեք թևերի, օրենսդիրի, գործադիրի և դատականի ներդաշնակությունը, ուղղված պետական կառավարման սահմանադրությամբ նախատեսված համակարգի անխափան գործելուն, անկախ իրավիճակներից։ Այս համակարգում, իհարկե, իր ուրույն տեղն ունի նաև նախագահային ինստիտուտը, որն ըստ սահմանադրությամբ հանդիսանում է պետության գլուխը, հետևում է սահմանադրության պահպանմանը։ Իրականությունը գնահատելու համար չափազանց կարևոր է պատրանքներից ազատվելը, որն էլ հնարավորություն կտա ընդունելու, որ քաղաքական ոչ մի համակարգ իդեալական լինել չի կարող, և նախագահական, և խորհրդարանական քաղաքական համակարգերը բոլոր պետություններում իրենց առավելություններով հանդերձ ունեն որոշակի թերություններ ու բաստողումներ,
Եթե այս կամ այն երկրում հետևողականորեն չեն իրականացում եւ ամրապնդվում ժողովրդավարական գործընթացները, չեն հարգվում մարդու իրավունքները, չեն պաշտպանվում մարդկանց բոլոր խմբերի շահերը, ապա ժողովրդավարությունը զարգանալ եւ ընդարձակվել չի կարող։ Մյուս հիմնահարցը վերաբերում է Հայաստանի քաղաքական համակարգի կառուցվածքին։ Այն իր կառուցվածքային տարերով ներկայանում է որպես պետական մարմինների, քաղաքական կուսակցությունների, միավորումների ամբողջություն, որտեղ առաջնակարգ դեր պատկանում է պետությանը։ Քաղաքական համակարգը առաջին հերթին քաղաքական ինստիտուտների փոխադարձ կապի եւ փոխազդեցության համակարգ է, որտեղ պետական իշխանության յուրաքանչյուր մարմին ունի օրենքով սահմանված գործառույթներ եւ իրազորություններ, որոնք հնարավորություն են տալիս նրանց կատարելու ոչ միայն իրենց ֆունկցիոնալ պարտականությունները, այլև անհրաժեշտության դեպքում հակակշռելու միմյանց։ Միայն այդ դեպքում է հնարավոր ապահովել ժողովրդավարությունը, իշխանությունների կայունությունը, մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները։ Մի ոչ պակաս կարևոր խնդրի եմ ցանկանում անդրադառնալ, որ ինչպես նաև վերե թվարկածները կարևոր են մեր երկրում կայուն, հաստատուն, կանխատեսելի համերաշխության մթնոլորտի ձևավորման համար։ Առհասարակ աշխարհում այսօր գույություն չունի որևէ պետություն, որտեղ առկա լինի այնպիսի գաղափարախոսություն, որն արտացոլի, եթե ոչ ամբողջ ընտրազանգվածի, ապա գոնե նրա խոշորագույն մասի ցանկություններն ու տրամադրությունները, եւ որի միջոցով այս կամ այն կուսակցությունը կարողանա իր կողմը գրավել հասարակության զգալի մասին, ինչպես օրինակ տարբեր սոցիալական հարթակների, ինչպես են ազդում տարբեր սոցիալական հարթակներ, ինչպես են ազդում մարդկանց գիտակցության վրա, որից հավաքագրվող տեղեկությունները կարող են դառնալ գործիք եւ միգուցե նաեւ զենք երկրների եւ տարբեր հասարակությունների դեմ։ Այսօր դժվար է ասել, թե ինչպիսի տեսք ունենա ինտերնետ վեբ 2-ից վեբ 3 անցումից հետո։ Գլոբալ տնտեսության եւ թափանցիկ սահմանների ժամանակաշրջանի զանգվածային քաղաքական գաղափարախոսությունները, բայց քանի որ խոսքը վերաբերում է հասարակության քաղաքական համակարգի մասը կազմող եւ մեծ կամ փոքր մասշտաբի ընդրազանգված գրավող նպատակամետ կերպով ձևավորվող գաղափարարժեքային համակարգերին, նշենք, որ ամբողջ նորարարությամբ հանդերձ այդ համակարգերն անպայմանորեն պետք է համապատասխանեն մի շարք ավանդական պահանջների։ Նախ, այս համակարգերը ստիպված կլինեն իրենց մեջ այս կամ այն չափով ընդգրկել այն համոզմունքներն ու արժեքները, հնարավոր է նաև որոշ խորհրդանիշներ, որոնց զտումը կատարվել է վերջին մի քանի տասնամյակում բնապահպանական, մշակութակաղաքական այլ շարժումների շրջանակում և որոնք ներկայումս կորցրել են իրենց երբեմնի մարգինալ վիճակը։ Երկրորդ հերթին, նրանք պետք է տան առարկայական համարժեք պատասխաններ նոր դարաշրջանի արտաքին և ներքին մարտահրավերներին։ Այս համատեքստում շատ կարևոր է ազգային մոբիլիզացիան, ազգային հաշտեցումը, իրար լսել և հասկանալ կարողանալու ձգտումները։ Մի երկրի ժողովրդավարությունը կարող է լինել տարբեր լինել մյուս երկրի ժողովրդավարությունից, սակայն այս կամ այն երկրի քաղաքական համակարգին պետք է բնորոշ լինեն իշխանության տարանջատումը, այսինքն օրենսդիր, գործադիր և դատական մարմինների անկախությունը, օրենքի գերակայությունը, քանի որ օրենքը ցանկացած հեղինակությունից անձից վեր է, զանգվածային լրատվական միջոցների ազատությունը, դրանց անկախությունը իշխանություններից, բացի օրենքով նախատեսված դեպքերից, քաղաքական մրցակցությունը, միավորումների իրական ազատությունը նպաստում է քաղաքական կուսակցությունների ստեղծմանը, որոնք հնարավորություն ունեն պայքարելու քաղաքական իշխանության համար, իշխանապողությունը, ազատ ընտրությունները, շարունակելով անդրադարձը գործող սահմանադրությանը, անհրաժեշտ եմ գտնում մեկ անգամ եւս ընթերցել ամենակարևոր հոդվածները սահմանադրության, որոնք ընդունվել են 1995 թվականին եւ որոնք կոչված են երաշխավորելու Հայաստանի Հանրապետության գոյությունը եւ միաժամանակ համահունչ են վերեթվարկածին։ Պարզապես ես ընթերցեմ, առավել եւս որ այստեղ դպրոցականներն իրենց կարծիքով ավելի հետաքրքիր կլինի, ես համոզված եմ, որ դարիճում նստածները եւ գտնվողները բոլորը շատ լավ գիտեն սահմանադրության այս հոդվածները։ Սահմանադրության առաջին, երկրորդ, երրորդ և 203-րդ հոդվածները փոփոխման ենթակա չեն, այսպես է նշում հոդված 203-ը։ Հոդված առաջին, Հայաստանի Հանրապետությունն ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական, իրավական պետություն է։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, ինչպես նաև սահմանադրությամբ նախատեսված պետական և տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց միջոցով։ Իշխանության յուրացումը որևէ կազմակերպության կամ անհատի կողմից հանցագործություն է։ Հոդված 3. Մարդը, նրա արժանապատվությունը, հիմնական իրավունքները և ազատությունները։ Հայաստանի Հանրապետությունում մարդը բարձրագույն արժեք է։
Մարդը անոտարելի արժանապատվությունը իր իրավունքների եւ ազատությունների անկախտելի հիմքն է։ 2. Մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների հարգումն ու պաշտպանությունը հանրային իշխանության պարտականություններն է։ 3. Հանրային իշխանությունը սահմանափակված է մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքներով եւ ազատություններով, որպես անմիջականորեն գործող իրավունք։ Այսինքն, ըստ սահմանադրությամբ մարդն է մեզ համար բարձրագույն արժեք, իսկ իր տաղանդների բացահայտման եւ զարգացման համար մենք որպես հանրություն եւ պետություն ջանք չպետք է խնայենք։ Իշխանության ձևավորման հարցը անկյունաքարային նշանակությունի ցանկացած պետության համար, որն էլ ի վերջո կանխարոշվում է պետության տեղն ու դերը մարդկանց հասարակության կյանքում։ Մեր նման երկրներում, որոնք 90-ականների սկզբին խորհրդային տոտալիտար համակարգի փլուզման արդյունքում ձեռք բերեցին անկախություն եւ հնարավորություն ստացան ինքնուրույն ձևավորել սեփական իշխանությունը եւ կերտել իրենց ապագան, այդ պրոցեսները հարթ չընթացան։ Ընդհակառակը, դա ավելի շատ խնդիրներով լի մի երկարաժամկետ շրջան էր, որը կանխագուշակել, կանխատեսել անհնար էր։ Պատճառներից մեկն այն էր, որ չկար համապատասխան փորձ համայնավարական համակարգից դեպի շուկայական կամ կապիտալիստական համակարգի անցման մասին։ Հասկանալի է, որ մեր երկիրն էր գտնում անորոշությունների մեջ, փորձելով գտնել զարգացման իր ուղին, ստեղծելով իր պետական քաղաքական համակարգը, դրանով իսկ կառավարելի դարձնելով անկախության սկզբնավորման շրջանի բազմաթիվ եւ բազմաբավանդակ խնդիրները. Սպիտակի երկրաշարժի հետևանքների վերացում, Լեռնային Ղարաբաղի հիմնահարց, պատերազմ, տնտեսական եւ տրանսպորտային շրջափակում, էներգետիկ ճգնաժամ, պետական կառավարման եւ նոր ինստիտուտների ստեղծում։ Արդյունքում նորաստեղծ հայկական պետությունը ворթագրեց հիմնարար սկզբունքներ, գաղափարներ, որոնք իրենց արտացոլումը գտան Հայաստանի Հանրապետության Սահմանադրության վերանշված անփոփոխելի հոդվածներում։ Մի քանի խոսք մեր արժեքների մասին։ Կարևորելով պատմական անցյալը, շարունակելով նաև իմ ելույթի տրամաբանությունը, կարիք կա անդրադարձ կատարել պատմական իրադարձություններին, որոնք տեղի են ունեցել 1986 թվականից մինչ օրս։ Ես ուղղակի իմ ելույթը պատրաստելիս որոշեցի այսպիսի նաև պատմական անդրադարձ կատարել, որովհետև ինձ համար 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը նույնն էր։ Ես հիմա իմ ելույթում կներկայացնեմ ինչու էր այդպես ինձ համար, կարծում եմ բոլորիս համար է։ Պատահական չեմ նշում 86-ը, քանզի նոր Հայաստանի կամ երրորդ հանրապետության մասին խոսելիս ընդունված է պատմության նկարագրության ներկայացումը սկսել 1988 թվականից, Ղարաբաղյան շարժումից։ Սակայն ըստ իս, կամ մի մեծ ճշմարտություն, որին ինչ-ինչ պատճառներով քիչ անդրադարձ կա։ Խոսքը վերաբերում է խորհրդային միությունում տեղի ունեցող փոփոխություններին, որոնք սկսեցին Գորբաչովյան վերափոխումների արդյունքում եւ հանգեցրին ամբողջ խորհրդային ժամանակաշրջանի արժեքային համակարգի վերագնահատմանը։ Այնից սկիզբ դրվեց մեր նոր անկախ պետությունում պայմանավորված էր այդ արժեհամակարգի փլուզմամբ։ Այնինչ տասնյակ տարիներ շարունակ ներկայացում էր ԽՍՀՄ քաղաքացիներին տարիների ընթացքում, աստիճանաբար կամաց-կամաց իմաստազրկվում էր, քանի որ իրական կյանքի հետ քիչ առնչություն ուներ։ Խոսքը վերաբերում էր մարդկանց կյանքի բոլոր բնագավառներին՝ տնտեսությանը, գիտությանը, կրթությանը, մշակույթին, առողջապահությանը։ Ըստ էության, ԽՍՀՄ-ն ինքն իր զարգացման տրամաբանությամբ իրեն տանում էր ինքնակործանման։ Դա էր Գորբաչովյան վերափոխումների անհրաժեշտության հենքը։ Սակայն այդ փոփոխություններն այլ ընթաց ստացան։ Եթե տնտեսական կյանքում արդյունքներն արագ տեսանելի դարձան, ապա երկրի կառավարման մոդելի համակարգի անփոփոխությունը հակառակ դեր է խաղաց եւ ի վերջո դարձավ Գորբաչովյան վերափոխումների ամենագլխավոր խոչընդոտը։ ԽՍՀՄ-ի փլուզման հիմնական պատճառներից մեկն այն էր, կամ հիմնականը, որ ԽՍՀՄ քաղաքացիները ուզում էին փոփոխություններ։ Կարիք ունեին դրանց, բայց պատրաստ չէին այդ փորձություններին, դժվարություններին, որոնք ուղեկցելու էին ու անբաժան էին լինելու այդ փոփոխություններին։ Խորհրդային Հայաստանի բնակիչներին, մարդկանց համար այդ ժամանակաշրջանը ավելի առավել հայտնի դարձավ երկու կարևորագույն իրադարձություններով. 1988 թվականի Ղարաբաղյան շարժումով, որը միշտ ունեցել է մի գաղափարախոսություն, ես շատ կարևոր եմ համարում սա շեշտելը, այն նպատակ է ունեցել եւ ունի ապահովելու Լեռնային Ղարաբաղում, Արցախում ապրող մեր հայրենակիցների իրենց պատմական հայրենիքում ապրելու իրավունքը։ Ոչ ոք իրավունք չպետք է ունենա այդ տարածքում ապրող մարդկանց ուժով կամ այլ մեթոդներով արգելել, տեղահանել իրենց պատմական բնորանից։ Մենք մեր պատմական այցյալի եւ 1988-90 թվականների փորձից գիտեինք եւ ականատեսեինք, թե ինչպես է դա արվում։ Երկրորդը, իհարկե, ցավալի սպիտակի աղետաբեր երկրաշարժն էր, որն ըստ էության կարող էր դառնալ
մեր ժողովրդի հուսալքման, հուսահատության և անելանության պատճառ։ Այդ ծանր ժամանակները մենք բոլորս կարողացանք հաղթահարել մեր միասնականությամբ, հավատով, նոր երկիր պետություն կառուցելու պատրաստակամությամբ։ Արդյունքում մենք պատմական հնարավորություն ստացանք կերտելու անկախ Հայաստանի Հանրապետություն։ Հետագա իրադարձությունները ցույց տվեցին, որ մենք որպես հասարակություն, որպես քաղաքացի դեռևս երկար ճանապարհ ունենք անցնելու։ Մեր իրավունքները իրացնելու, պետության նկատմամբ մեր վերաբերմունքը վերանայելու, նոր հասարակահարաբերությունների պայմաններում ապրելու, գործելու, նորմեր սահմանելու, դրանք պահելու և իրագործելու գործում։ Սա ամենալրջագույն մարտահրավերներն են, որոնք մինչ այսօր ցավոք սրտի հաղթահարված չեն։ Անտարակույս այն մտածողության ճշմարտությունը, որ ժամանակակից աշխարհում յուրաքանչյուր երկիր պետք է անցնի իր ճանապարհը, որն էլ բնութագրում է, թե ինչպիսի հասարակություն է ձևավորված և կարող է արդյոք այդ հասարակությունը հաղթահարել այն դժվարությունները, որոնք ժամանակը և դեպքերի իրադարձությունները առաջ են բերում նրա զարգացման ճանապարհին։ Կյանքը ցույց տվեց, որ ոչ սոցիալիստական պլանային տնտեսությունը, ոչ կապիտալիստական շուկայական տնտեսությունը չեն համապատասխանում մեզանում ձևավորված իդեալներին և տեսական պատկերացումներին ու մոդելներին։ Վերջին 100 տարվա ընթացքում կապիտալիզմը կրել է զգալի փոփոխություններ, վայրիի փոխարեն ձեռք բերելով մարդկային դեմք, երկուսն է չակերտավոր։ Էապես փոխվել է նաև նրա բովանդակությունը, հատկապես նոր տեխնիկական հնարավորությունների ներդրման ու սոցիալական պահանջների բավարարման նկատմամբ։ Այն ներկայումս իր մեջ ներառում է այնպիսի տարեր, որոնք մենք նախկինում տեսել ենք սոցիալիստական իրականության մեջ։ Բնակչության սոցիալական պաշտպանության երաշխավորված համակարգ, ինդիկատիվ պլանավորում, առանձին երկրներում ավելի ու ավելի լայն տարածում է ստանում հնգամյա պլանավորումը, պետության դերի ուժեղացում, սեփականատիրական հարաբերությունների ժողովրդականացում։ Այդ պատճառով էր վայրի ու պարզոնակ կապիտալիզմի անցումը ոչ թե զարգացում էր, այլ հետընթաց։ Իր հերթին սոցիալիստական, տնտեսական ու քաղաքական համակարգերը ժամանակի ընթացքում մի քանի անգամ փորձեր կատարեցին բարապխխելու, ապակենտրոնացման, սեփականության, բազմազևության, այդ թվում մասնավոր շուկայական հարաբերությունների և ինստիտուտների, քաղաքացական հասարակության և իրավական պետության ձևավորման ուղղություններով։ Մի խոսքով, ժամանակակից աշխարհում առկա է խառը տնտեսական համակարգի ձևավորման միտումը, որպես օրինակներ կարող են բերել Շվեդիայի, Ֆինլանդիայի, Էստոնիայի, Սինգապուրի, դուք էլ կարող եք շարունակել էլի օրինակներ, սրանք ամբողջական չեն, բայց այս այն երկրներն են, որոնք իրենց կյանքի կենսամակարդակով գտնում են աշխարհի ամենաբարձր տեղերում և միգուցե կարող են նաև մեզ համար օրինակ հանդիսանալ հետագա տնտեսական կամ քաղաքականության իրականացման մեջ։ Անկասկած է, որ շուկայական հարաբերությունները կարգավորվում են իրավական նորմերով և կանոններով, սակայն շուկայական տնտեսության մեջ իրավունքը չի կարելի քննարկել միայն որպես օբյեկտիվորեն ձևավորված օրենքների և տնտեսական հարաբերությունների իրավաբանական անկախ հավաքածու։ Այն ավելի շատ պետք է համապատասխանի նաև տիրապետող բարոյական և հոգևոր պատկերացումներին, հասարակական գիտակցության իրավիճակին և հասարակության պահանջներին։ Սա շատ կարևոր է, որովհետև շատ դեպքերում, երբ որ մենք իրավական բարեփոխումների արդյունքում կտրում ենք նաև ավանդույթներից, սովորույթներից, այդ իրավական նորմերը պարզապես մեր կյանքում չեն աշխատում։ Սա էլի համաշխարհային փորձ է։ Այսինքն, մենք պետք է կարողանանք այս երկուսը իրար հետ համատեղել, և պետք է այս ամեն ինչը նպաստի, որ այն ընդունված նորմերը, որ ընդունվում են ազգային ժողովում, դրանք իրականում կյանքում իրենց տեղը գտնեն։ Վերջին հաշվով, ինչ է իշխանությունը։ Սա կարևորագույն հարց է, որի համար և պայքարում են քաղաքական ուժերը, որը նաև անդրաժեշտ է այդ քաղաքական ուժերին իրենց ծրագրերը ներկայացնել, իհարկե ինչու չէ, նաև ամենակարևորը ապահովել զարգացում, անվտանգություն։ Իշխանության այն մեխանիզմների ամբողջությունն է, որ մարդիկ գործի են դնում ներքին և արտաքին սպառնալիքներից իրենց պաշտպանելու և այնպիսի քաղաքականություն վարելու համար, որն առավելագույն նպաստավոր պայմաններ կստեղծի նրա համար։ Եվ քանի որ իշխանությունները մարդկային հասարակության մեջ գրեթե միշտ ընկարվել են որպես ուղղակի ավել այլ կար, ես իմ մոտ գրվել է որպես ընտրյալներ եմ գրել, այդ բառ չգտա, բայց ընտրյալ այն իմաստով չէ, որ առանձնացված, այլ ուղղակի ընտրված կամ նշանակված։ Ուստի բնական է, որ նրանք անվիճերկելիորեն ընդունվում են ինչպես որ կան, լավ կամ վատ, կապված է իրենց պահվածքից։ Երբ մի բան այնքան սովորական է, որ նրա գոյությունը գրեթե հարցականի տակ չի դրվում, նրա նշանակությունն էլ լիովին չի մբռնում։ Շատերը կարող են բավարար պատկերացում ունենալ կառավարման ձևերի կամ որոշակի քաղաքական ու գործնեությունների մանրամասների վերաբերյալ, սակայն հազվադեպ է միանշանակ ընկալվում իշխանության բուն էությունը։ իշխանություն ժողովուրդ փոխարինչությունը արդյունավետ չի լինի, եթե մարդիկ
բավարար տեղեկություն չունեն իշխանության ծրագրերի գործողությունների մասին։ Ուստի երկրի կառավարման ու այդ երկրում վարվող քաղաքականության ուսումնասիրությունը կազմում է յուրաքանչյուր քաղաքացու աշխարհահայացքի ճիշտ ձևավորման և կրթության կարևոր մասը։ Վերը թվարկածներն ավելի տեսական գնահատականներ են պետության կառավարման մասին, սակայն առանց դրա չի կարելի գնահատական տալ մեր այսօրվա պետական կառավարման խնդիրներին, գործող քաղաքական կամ տնտեսական համակարգերին, պետական ինստիտուտներին, այդ թվում հատկապես Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտին։ Եվ շատ դեպքերում հենց քաղաքացիների մի մասի անտեղյակ լինելու հանգամանքը դառնում է քաղաքական շահարկումների առիթ, որ ներվարկաբեկում է պետությունը, նրա ինստիտուտները, մարդկանց մոտ առաջացնելով չհիմնավորված սպասումներ և հիասթափություն։ Քաղաքական ոչ մի համակարգ իդեալական չի կարող լինել, և նախագահական, և խորհրդարանական քաղաքական համակարգերը բոլոր պետություններում իրենց առավելություններով հանդերձ ունեն որոշակի թերություններ ու բաստողումներ։ Եթե այս կամ այն երկրում հետևողական չեն իրականացում և ամրապնդվում ժողովրդավարական գործընթացները, չեն հարգում մարդու իրավունքները, չեն պաշտպանվում մարդկանց բոլոր խմբերի շահերը, ապա ժողովրդավարությունը զարգանալ և ընդարձակվել չի կարող։ 30 տարեկան դարձած մեր հանրապետությունն իր գոյության կարճաժամկետ այս հատվածում շատ ձեռքբերումների կողքին ունեցել է նաև կորուստներ, անդառնալի կորուստներ։ Պարզապես ես անդրադառնում եմ մեր քաղաքացիների, այսպես եմ ձևակերպել, կորուստներին, մարդկային կորուստներին, այն քաղաքացիներին, ովքեր զոհվեցին պահպանելով մեր հայրենիքը, հավերժփառք ու պատիվ բոլորին, և այն բոլոր մեր քաղաքացիներին, հայրենակիցներին, ովքեր տարբեր պատճառներով հեռացան իրենց հայրենիքից։ Բայց կարծում եմ, մենք պայմաններ կստեղծենք և այն մարդկանց համար, ովքեր կվերադառնան, և համոզված եմ, մենք չենք մոռանա բոլոր այն մարդկանց, այն մեր հայրենակիցներին, ովքեր իրենց կյանքը զոհեցին հանուն մեր այսօրվա օրվան։ Եվ գալով մեր ժամանակների իրադարձություններին, հատկապես 2018 թվականի Թավշյա հեղափոխությանը, առանձնահատուկ շեշտեմ, որ այն անհրաժեշտ էր մեր երկրին, Հայաստանի Հանրապետությանը, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս։ Բոլորս կարիք ունենք արմատական փոփոխությունների, և դրանք 2018 թվականի ապրիլին իրականություն դարձան։ Սա էլ հերթական նոր փորձություն էր պետության քաղաքացիների համար։ Վերջնական նպատակների հասնելու ճանապարհը դժվար էր լինելու ժամանակ պահանջող։ Այսինքն մենք պետք է կարողանայինք ուժ գտնել մեր մեջ լինելու համբերատար և հույսով։ Հույսն ու հավատը, սերը և համբերատարությունը նոր հեղափոխության հաջողությունների գրավականն են։ Այսօր էլ հետպատերազմյան այս ծանր ժամանակաշրջանում, երբ քովիդյան անորոշությունները դեռ շարունակվում են, երբ տնտեսական և սոցիալական դժվարությունները չեն չեզոքացվել, երբ պատերազմի վերքերը դեռևս չեն սպիացել, երբ դեռ չեն վերացել նոր բախումների ու պատերազմների հնարավորությունը, երբ Արցախի մեր հայրենակիցների իրենց հողում ապրելու իրավունքը դեռևս ապահովագրված չէ, մեզ բոլորիս, մեր պետությանը, Հայաստանի Հանրապետությանը, առավելքան հարկավոր են համբերություն, միասնություն, հույս, հավատ, սեր մեր հայրենիքի միմյանց նկատմամբ, որպեսզի իրար հետ միաբան աշխատվենք և մկրտվի մեր նոր Հայաստանը։ Այս ենթատեքստում կցանկանայի անդրադառնալ մի քանի հիմնախնդրիների, որոնք մինչ օրս չլուծված են և խանգարում են երկրի զարգացմանը։ Պարզապես թվարկեմ դրանք։ Տարածաշրջանային համագործակցության սահմանափակումներ և դրա անլայնման անհրաժեշտություն։ Իրականության հետ առնչվող համարձակություն և պատրաստակամություն։ Իրական իրավիճակների գնահատելու ունակություն։ Սպասվող մարտահրավերներին դիմակայելու հանձնառություն և պատասխանատություն։ Ապագային միտված ծրագրերի իրականացում, որոնք իրենց բնույթով և նշանակությամբ պետք է լինեն ոչ միայն պետական, այլ նաև համազգային։ Վեր է թվարկած հիմնախնդիրները կարելի լուծել, երբ բոլորիս մոտ լինի գիտակցում ոչ։ Միասին մենք կարող ենք բարգավաճել միայն ընդհանուր լավատեսության և հույսի պայմաններում։ Միասնությունը ուժի, պատվի և ընդհանուր բարիքի ճանապարհն է։ Մենք մեր ապագայի համար պարտական ենք մեր հավերժական արժեքների ուժին։ Եվ չմոռանանք, որ մեր շրջապատում կան մարդիկ, երազողներ, ովքեր այսօր կերտում են ավելի լավ վաղվա օրը։ Սա մեր առաջիկա տարիների գաղափարախոսությունն ու փիլիսոփայությունը պետք է դառնա։ Մենք առաջ շարժվելու, այս դժվարությունները հաղթահարելու այլընտրանք չունենք։ Մեր միասնությունը, միասնականությունը կարող են դրա գրավականը լինել։ Շատ կարևոր է հատկապես ապագա հեռանկարի և ապագա անելիքների մասին անդրադարձ։ Փոքրատիվ ժողովուրդները, որպեսզի կարողանան իրենց պաշտպանել, պետք է ավելի նորարար լինեն, ավելի ստեղծագործ։ Այս ամենին հնարավոր է հասնել միայն մրցունակ կրթական համակարգով, հյուրացնելով գործող և ստեղծելով նորագույն տեխնոլոգիաներ։ Սա իր բանալին մեր ազգի երկարակեցության
երբ գնահատում ենք կրթությունը, գիտելիքը, մշակույթը, եւ հիմա մենք պետք է շիտակ մեզ հարստանք եւ որոշենք, ինչպես ենք զարգանալու եւ պահպանելու մեր յուրահատուկ առաքելությունն այս աշխարհում, այլ ազգերի հետ միասին։ Այս ամենին հասնելու համար մեզ հարկավոր են լայն քննարկումներ եւ լայն ազգային ներառականություն Հայաստանում եւ Հայաստանից դուրս ապրող մեր հայրենակիցների մասնակցությամբ, հստակ տեսիլ, պատկերացումներ եւ ամուր պետական ինստիտուտներ եւ ամուր պետություն, որտեղ մարդը եւ քաղաքացին կլինեն կենտրոնում, իսկ պետությունը կաչակցի, որ բոլոր մարդիկ հավասարապես հնարավորություն ունենան բացահայտելու եւ զարգացնելու մեր տաղանդները։ Այս ամենի ապահովման եւ պետական ինստիտուտների սահուն աշխատանքին իշխան մեր պետության պետք է լծված լինի նաեւ Հայաստանի Հանրապետության նախագահը։ Մեկ անգամ եւս անդրադառնալով կառավարման գործող համակարգում Հայաստանի Հանրապետության նախագահի դերին նշանակությանը, հանրային կյանքում նրա դերակատարությանը, նշեմ, որ այն կախված է լինելու իշխանության 3 թևերի օրենսդիր, գործադիր, դատական աշխատանքից։ Նաեւ պետք է սահմանադրության օրենքների շրջանակում իշխանության ուղակների հետ արդյունավետ համագործակցության ձևեր գտնել։ Ամենակարևորը, իշխանության թևերի բոլոր մասնակիցների աշխատանքները պետք է տեղավորվեն սահմանադրության օրենքների շրջանակներում։ Ոչ ոք չի կարող ոչ գերազանցել իր վերապահած լիազորությունները, ոչ էլ թերանալ կամ ընդհանրապես չկատարել օրենսդրությամբ նախատեսված պարտականությունների իրականությունը։ Վերջում, պարզապես մեկ բեջբերում Հայաստանի Հանրապետության սահմանադրության 123 հոդվածից, որտեղ գրված է. Հայաստանի Հանրապետության նախագահը իր լիազորությունն իրականացնելիս անաչառ է եւ առաջնորդում է բացառապես համապետական եւ համազգային շահերով։ Սա իմ համոզմամբ ամբողջապես է ներկայացնում Հայաստանի Հանրապետության նախագահի առաքելությունը։ Շնորհակալություն։